Հարև ձեզ, ես Դավիթ Բլեյանն եմ, ես փոխվում եմ 5-րդ դասարան, և կխոսեմ այսօր պայմանագրերի մասին։ Ինչ պայմանագրի մասին։ Պայմանագրերը ուսումնական։ Հա, այո։ Քո ուսումնական պայմանագրի մասին։ Պայմանագրերը ինչ է պայմանագիրը։ Պայմանավորման գիր։ Այսինքն պայմանավորվածության գիր, հա։ Հա։ Իսկ դու ծանոթ ես քո պայմանագրի, քո ուսումնական պայմանագրի։ Ահա։ Եվ ինչ կարծիք ունես։ Ես կարծիք ունեմ, որ այդ պայմանագրի, այդ պայմանագիրը փոքրերը չեն հասկանա, որտեղ ես չհասկացան։ Դա ինչ ես առաջարկում։ Գիտեմ, ես առաջարկում եմ մի քիչ ավելի հեշտացնել կամ մեծերի համար սարքել։ Որևէ կետ հիշում ես պայմանագրում, որ դու հասկացար ու կարող ես նշել։ Ես հիշում եմ, որ սովորողը չի կարա տենց ինչ-որ բաներ առանց պատճառի ահա չգնալ դպրոց, բացակայի բացակայել դպրոցում կամ ուշանալ է, ուշանալը վատ է։ Ուրիշ կետ չես հիշում։ Ինչպես պետք է դպրոց հաճախես, ինչ միջոցներ պիտի ունենայիր։ Պետք է ունենալ համակարգիչ, թվային միջոց։ Հիմա ես կփորձեմ հասկանալ, ինչի համար է պետք պայմանագիրը կնքել եւ իմ կարծիքը կասեմ։ Ինձ թվում է պայմանագիրը պետք է, որ ինչ-որ բան պայմանավորվել, այսինքն որ գործ ես տալի, պետք է քո գրես ինչ-որ պայմանավորվածություն, որոնք դու պարտավոր ես անել։ Այո։ Իսկ եթե չանես, դες չի կարելի։ Այո։ Ակես կհանեն աշխատանքից կամ դպրոցից։ Այսինքն դա փոխադարձ պայմանավորվածություն է, չէ՞, ենթադրում պայմանագիր կնքելը։ Իսկ դու ո՞ւմ հետ ես պայմանագիր կնքելու։ Ես ուզում եմ Ալեքս Երանասյանի հետ կնքեմ, որտեղ վաղուց իրան չեմ տեսել։ Որ ինչ անես պայմանագիր կնքես Ալեքսի։ Չգիտեմ, Ալեքսի հետ վաղուց չեմ տեսնուվել, համենքը տեսնեմ իրան։ Դու Ալեքսի հետ պայմանագիր ես կնքում, ինչ կետեր կունենար քո պայմանագիրը։ Չգիտեմ, տարբեր։ Դե պիտի ասես, օրինակ գոնե 1-2 կետ ասա, նշի։ Մենակ իմ պայմանագիրը պետք է լիներ սիրում, գեղեցիկ։ Չէ, ի՞նչ կետեր պիտի ունենա, ի՞նչ պայմանավորվածություն կուզես։ Ես պետք է կնքես, կնքեմ, որ լավ սովորեմ։ Ահա։ Ալեքսի հետ։ Հա, որ լավ պահեմ։ Որ մեզ լավ պահենք ու իրար չնեղացնենք։ Հա։ Իրար չնեղացնենք։ Իսկ եթե խախտեք պայմանավորվածությունը, եթե հանկարծ նեղացնեք իրար, ձեզով պատժի ենթարկի։ Գիտեմ։ Լավ է, որ սովորողներն էլ են պայմանագիր կնքում, այլ ոչ միայն ծնողները նրանց փոխարեն, այլ մեր դպրոցում 3-4 դասարանից, տես դու 5-րդ դասարան ես փոխադրվում, դու ինքդ պետք է պայմանագիր կնքես, պիտի ծանոթանաս ու կնքես, լավ է դա թե վատ։ Չգիտեմ, նայած իմ համար համ լավ է, համ վատ։ Ինչով է լավ։ Լավա, որ ինքնուրույն է, կեսք վատա, որ չես հասկանում, որ կորոնավիրուսի պատճառով դժվար է կնքել։ Ինչի՞։ Որտեղ պետք է բանը, ոչ թե դպրոցում կնքել, այլ տանը։ Հա, ուզում ես գնաս ու դպրոցում կնքես, վաղը գնալու ենք ու դու դպրոցում կկնքես։ Ալեքսանդրի հետ, Ալեքս։ Չգիտեմ։ Վերջում ինչ ունես ավելացնելու։ Չգիտեմ։ Նամ ավելացնելու, որ սեպտեմբերին դպրոցները բացվելու են։ Եվ դու դրա համար շատ ուրախ եմ։ Ուրախ ես։ Բայց վատա են, որ դպրոցները բացվել են, բայց պետք է գնանք դիմակով։ Այսօր այսքանը։ Հաջողություն։